գոլականները քաղ պայմանագրկուսակցության լոգոն, թուրքական ապրանքի լոգոյը, լոգոն բնորոշում է էությունը, ձեր էությունը թուրքական ապրանքն է, լոգոն արտահայտում է այն էությունը, նպատակը, իրենց նպատակը թուրքական ապրանք դառնալն է. Եթե մեկը թուրքական ապրանք է, ծառայում է թուրքական շահերին, հայկական շահերը դավաճան չէ, ի՞նչ է։ Էդգար Ղազարյանը ի՞նչն է դավաճանել։ Դուք դավաճանել եք Արցախը, դուք դավաճանել եք մի ամբողջ սերնդի, դուք դավաճանել եք հայ ժողովրդին, դուք դավաճանել եք, հա, դուք դավաճանել եք ամեն ինչը։ Արթուր Մանասյան, հայ ժողովրդի տականքն ես, Գևորգ Պապա, դու հայ ժողովրդի տականքն ես։ Եվ ես վերջում ուզում եմ ասում, սիրելի ժողովուրդ, դու ունես փրկության հնարավորություն, դեռ ուշ չէ։ Այո, այո, երբ ազգը միավորվի, դու պարզապես այսօր վատ վիճակի մեջ ես, որովհետև դու կռում ես ոչ միայն արտաքին ճշտամու դեմ, այլ ներքին ճշտամու դեմ, որ այո, բախտով ադրբեջանցիներ, որ միջեմ ռիս չէին այո, աշխարհի որևէ մի անգամ համարձակ այի աչքերի մեջ ներքին նայել, հիմա ասենք այս բոնժը իրաց դարձել է ազգ։ Եվ դու ունես, հնարավորություն փրկվելու, դու առաջինը պետք է քեզ մաքրես ներքին ճշտամուց, ներքին թուրքից, դավաճան, կապիտուլյանտ, թալանչի, թուրքից, ով որ դավաճանել է, փողով դավաճանել է քեզ և ծառայում է թուրքական շահերին, այդ դրանից ազատվելուց հետո դու շատ հեշտությամբ հաղթահարելու ես բոլոր դժվարությունները, վերականգնելու ես, քո ամեն ինչը, 17% Եվ ստիպել են, ցարին հրաժարվել և ստեղծել են դեմոկրատական ժամանակավոր կառավարություն։ Եվ ես որ 17%-ին է բավարարա, որ այս տակակների վռնդեն չգիտեմ, ես 17 նվիրյաց ծայրեղ քայլ, եթե ինքը այս բոնժը սկսեց մի շան հետ, հետո ժողովրդը դուր, մի շան հետ չսկսեց, Չալոյի հետ, շան հետ, չէ, բայց մենք չէ եղել, 10 տղամարդ, ես անդրադառնամ, 10 տղամարդ այդպես կանեն, եւ փաստի առաջ կկարողացնելու ժողովրդը դուրս կգա։ Ուղղակի պիտի 10 տղամարդ այդ քայլանել է գործողությունը։ Ես ասեմ, հետեւյալը, որ առաջին անգամ չէ, որ Նիկոլ Փաշինյանը, Աննան և իրենց այդ համախումբը կրկնում է, Ալիևի խոսքերը։ Հա, հա։ Տեսեք, անգամ մեքենայով պատտվելը, Ալիևը կնոջ հետ գալիս է, հա, Շուշի նկարվում է, իրենք գնում են նկարվում է մեկ ուրիշ տեղ։ Ալիևը խորոված է ուտում մի տեղ, դե իրենց մակարդակը այդքան չի, պիրաշկի են ուտում մի տեղ։ Ընդ որում։ Եվ Ալիևը մեքենայի ղեկին նստած Տիգրոնի հետ գնում է, Նիկոլ Փաշինյանը կրկնում է նույնը։ Ալիևը 3 տարի առաջ ասաց, ինչ գլխավոր հրամանատար, ծաղրացու, հարբեցող ծաղրացու, ինչ գլխավոր հրամանատար, որը 10,000 դասալիկ ունի։ Եվ Աննա Հակոբյանը կրկնում է, որ 10,000 դասալիկներ, 11,000 դասալիկներ, դրա համար մենք պարտվել ենք։ Ոչ, սիրելի ժողովուրդ, 5-րդ շարասյունը, իմիջալոց ասեմ, 5-րդ շարասյունը Էրդողանի խոսքն է, որ ասել է, Թուրքիան կպարտվի միայն 5-րդ շարասյուն դեպքում։ 15 օր հետո 5-րդ շարասյունը մուտք գործեց, իհարկե, այդ անգլիական մշակված 5-րդ շարասյունը Մոլդովայի միջոցով բերեցին, նաև կապեցին հայ հասարակական գիտակցության 5-րդ շարասյուն։ Տեսա, որ այդ 5-րդ շարասյունը չի աշխատում։ Հիմա 11,000 դասալիկների հարցը բանալեցին, լավ, այդ դավաճան թուրքական ապրանքներ, 11,000 դասալիկի դեպքում, ինչու անցել է 2 տարուց ավել, արդեն 3 տարի, ինչու որևէ քրեական գործ չկա դասալիկների, դասալիկության վերաբերյալ, բայց 11,000 դասալիկներ նոր են, Հայաստանի Հանրապետությունը ունեցել է 500 դասալիկ, դա Նիկոլն է, դու ես և ձեր թուրքական ապրանքների դավաճանների խումբն է։ Եվ ինչն է հետաքրքիր, որ տանեն իրենց։ Այո, չեն տարել։ Հիմա ուշադրին լսեք, այդ տականք Նիկոլին հարցնում են, դավաճան կապիտուլանտին հարցնում են, որ Սերժ Սարգսյանն ասել է, որ բանը 50% եք բանակի օգտագործել, նախ Սերժ Սարգսյանը պետք է ասել, Արցախի բանակի 50%, Հայաստանի Հանրապետության բանակի 3% են օգտագործել ընդհանրապես, հնարավորությունը 3%-ը, ասում են, ինչքան ալուրջ, ասում են, դու հոտքերի տակ, հա, ասում են, ոչ են բանալի, հազարավոր կամավորներ են գնացել կռվել, ես մի ելույթի ժամանակ ասել եմ, այդ հազարավոր կամավորներ քեզ պետք է, որ տաների կոտորեր, որպեսզի ազգի դիմադրողական ուժը վերացներ, եւ դու թույլ տվեցիր, հա,
չէ, այդ 1000-ն է, այո, այո։ Եվ այդ բանալիցին, իսկ ինքը չասես թե ինչու բանակի հնարավորությունը չի ունենա, այսինքն վերացական ապուշտություն է դուրս տվեց, կոչեց։ Պատահական չի ասել 11000-ն։ 12000-ի հարցելուցելա մի հատ է 11000-ը կոտորելու։ Եվ հիշեք դա, հա, հիշեք ժողովուրդ քոփրկությունը։ Հա, ես ձեզ սիրում եմ։ Հա, սիրում եմ, իհարկե։ Ես ձեզ տպարում եմ այնպես։ Սիրում եմ ժողովրդի արյունը։ Սիրում եմ ժողովրդի արյունը եւ երիտասարդի, հայ ժողովրդի երիտասարդների դիակի հոտն է սիրում դա։ Հասկանում ես, արված դիակների հոտն է սիրում։ Ինչ բանը 15 հոգի արված էին։ Ինչ ծծությամբ էր պարում։ Քապան։ Չէ, քապան չէ, հենց ինքը Նիկոլ Փաշինյանը։ Հա, հա։ Ասում եմ ձեզ, ասում դավաճան էս լացիարակում։ Իհարկե դավաճան է։ Իհարկե դավաճան է։ Եվ եւ դա Չէ, եւ դա պետք յուրաքանչյուր Նիկոլական դավաճան է։ Եվ այդ դավաճանության խարանը ձեր ճակատին լինելու է։ Իհարկե իշխանապողսը դուք երկար կյանք չունեք։ Բոլոր մութանկյուններում, լուսավոր անկյուններում, խաչմերուկներում, թքելու են ձեր երեսին, ամենախայտ տարակ ձևով են վերաբերվելու, դուք սատկելու եք։ Բայց ասեմ, ժողովուրդ ոտքի կանգնել էր։ Ոտքի կանգնի ժողովուրդ։ Դուք հասկանում եք միայն 23 թվականին Հայաստանի Հանրապետության արտաքին պարկը ևս 200 միլիոնով ավելացել է։ Այդ մասի որևէ մեկը տեղյակ է, Տիկին Թոմասյան։ Ուր է գնացել այդ 200 միլիոնը։ Չէ՞ որ այս տականկրասը փողի կարիք չունի Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ վրաններ, մոդուլները, որ Իտալիայից բերել էին, այն որ ասի Իտալիան մոդուլներ չի արտադրում, միայն ծովամերձ հանգստի մոդուլներ է արտադրում։ Ես զանգել եի Իտալիա, հարցրել էի։ Ասում մենք այդպիսի արտադրություն չունենք։ Աշխարհում զինվորական մոդուլներ 3 երկիր է արտադրում։ Իտալիան այդ 3 երկրների մեջ չի մտնում։ Ինչա բերեցի մոդուլներ։ Հա, Վարդենիսում են մոդուլները այդպես մեծ քաղաք է դարձել։ Քանի հարթակ են վերել, մետրոներ արդեն աշխատում են դեպի Դավաշեն, Սուրմալու, Աչափնյակ, հիմա եւս 3-ը կառուցում է, մեկ մի մետրոն հասնելու է Սիսիան, գիտեիք դրա մասին։ Այո։ Ես մետրոն եմ հասնելու։ Չէ, բանը, քանի որ բանի, քանի որ Կայարանի Սասի Դավթի Կայարանի մետրո շատ ծանրաբեռնված է, այնտեղ նոր մետրոյի Կայարանի կարիք կա, նաև Փեթակում 100 մետր հեռավորության վրա նոր մետրոյի Կայարան են կառուցում, հա, նոր մետրոյի կառավարություն են կառուցում։ Սիսիացիներն եւ ամետրո կգծած մոտ չմտածեք, հիմա Նիկոլ մետրոյի բալյան։ Ինչի՞ դու անեցիներն են մտածեն, անիելա գնալու հասնել մետրո։ Եթե անեցին Շիրացին թվում է թե Թուրքիա հեռու է, ինքը սխալվում է։ Ինքը չարաչար սխալվում է։ Չարաչար է սխալվում։ Ամեն ինչ բերելուց առաջ ինքը նախ եւ առաջ ես գլխին բերում թուրքական բայրակ թարուրում է։ Հիմա բայրակտարի կարիք էլ չկա։ Հիմա բայրակտարի կարիք էլ չկա։ Հա։ Ուղագի քայլով գալիս են։ Լսեք, լսեք։ Տեղ գյուղի Թուրուսի խուտից տեղ գյուղը աչքի տակ, ինչի համար բայրակտար թռցնի են այնտեղից։ Մի հատ ուղիղ նշանակությամբ հրանոթով կխփի գնդացրով կամ հերահար դիպուկահարով կկրակի եւ կսպանի կավերի, ինչ ուզի կանի։ Ինչի պետք էլ է այս բանի, այս Նիկոլական հայերի համար էլ ինքը հələ ծախսերանի բարյակտար թրծնի, ես իմ բարյակտարն եմ թանկ հաճուկի հանկարծ էլի քամին խփի քցի, չէ՞ որ Հայաստանի Հանրապետության բանակը զինաթափված է, մենք հոբ համակարգ չունենք այլևս։ Ազգի տականքը թռչոտ փողոցային։ Եվ գիտես ինչ, պատկերացրեք, որևէ ազգի իշխանություն կանգնի հայտարարի, որ ես 2 տարի զենք չեմ առել եւ բանակը զինաթափվել է։ Հա, զենք չեմ առել եմ 5 աստղանի հյուրանոց Շվեյցարիայում, իմ կնոջի ընտանիքի համար առել եմ, այս առել եմ, այն առել եմ իմ ընտանիքի եւ իմ թուրքական ապրանքների համար եւ ինքը մնա արդեն։ Ահա, այո, այո։ Հա, հետո 240, հետո 40, հետո 15 մոխրացած։ Ես կուզեմ հեկտարի 3.5 չափ Երևանի չափ տարած Սիրելի հայրենակիցներ, տվել է Թուրքիի հանրապետությունից հանձնվել է Թուրքիի։ Բացի դրանից, Միայն 3.5 չափ տարած, կոմենտ բոլորը պատկերացնեն ինչ ա տվել Հայաստանի Հանրապետությունը, որ դուք տենց ատում եք Արցախը տակնքն է, Արցախ ատողներին եմ ասում։ Արցախը տակ չի, Երևանը բանկա է, թուրքական մի հատ էս խմբեր կա։
Արցախտան ու այն չես սատկում այդ հիմնական ասողը։ Արցախտան ու ապրեն, դե ապրեք։ Հիմա գնացեք ձեր 1200 դարձավ արդեն 46 կիլոմետր։ Այդքանը դիգի դոմաժես ու մենք դուք միշտ նշեք։ Դուք չեք։ Կրակա հերթի։ Այո, այո, հսկողության տակ։ Այդքան օկուպացրել են, 3 այդքան հսկողության տակ են վերցրել։ Այսինքն 5000 քառակուսի կիլոմետր Հայաստանի Հանրապետության տարածքը այլևս մերը չէ։ Եվ ինչ որ շանց ծնունդներ կան, ասում են, մեզ մեղադրում են, որ մենք պաշտպանել ենք, չէ, այդ շանց ծնունդներին ասում են, հիմա հայրենիքը տանում են։ Ձայն կարող եք անել, ինչ որ բան կարող եք անել, կարող եք փախարակել, ստորացնել, չգիտեմ, անի մատնել այդ հանձնողին, դավաճան տակակին, հիմա պես դավաճան տականքը կա, հանձնելը, այսօր իրա լկտի փողոցային Եվ ոչ մի ազգային ժողովուրդ։ Եվ ոչ մի դուք եք տվել այդ իրավունքը իրենց։ Եվ ոչ մի, եւ ոչ պատասխանատվության զգացում, խիղճ ազգային ինքնասիրության զգացողություն չունեն կպայականները։ Իրականում թուրքական ապրանք են։ Իրականում թուրքական ապրանք են։ Թուրքը խոշորացույցով գտել է իրենց։ Այո։ Հիմնականում Եվ իրականում 18 թվականին եղել է թուրքական հեղափոխություն։ Եվ թուրքերը, այո, ճիշտ է ասում, որ դա եղել է, լսեք, փողը դու տվել է թուրքը, շահել է թուրքը, իրականացրել է 300 տարվա երազանքը թուրքը, կործանվել է հայ ժողովուրդը և Հայաստանը, կործրել է իր գենոֆոնդի երիտասարդության 10%-ը, Ով է, ինչ հեղափոխություն կարելի ասել, եթե ոչ թուրքական հեղափոխություն։ Գեցե Էդգար Ղազարյանը։ Գեցե որ դիմանում է այդ տական։ Լսեք, ուրեմն լսեք։ Ուրեմն լսեք։ Այս բաների գող բորեմիներ։ Ուրեմն լսեք։ Ծնունդների հետ մի աստղ մերակ։ Այդ պորնո աստղ ալենային տականքա։ Ասաց որ Հա։ Միջայլոց ասաց որ Աշոտիկի նկատմամբ, Աշոտիկ այսօր տարածեց, ասաց դες բանի նկատմամբ չէ, ոչ մի հետապնդում։ Այսինքն իրանք իրար մեջ են, էլի սուց։ Հա, ստախոս տականքներ են, էլի, հա։ Ուրեմն ասեմ ձեզ, այդ տականքներ, սեփական կնոջը մարմինը վաճառող ոչնչություններ, դուք դավաճան եք, եւ յուրաքանչյուր հայ, պետք է ձեզ տեսնելուց ասի դավաճան կապիտուլյան, թքի ձեր երեսին, եւ մի հատ այսպես լավ ապտակի ձեզ։ Լավ ապտակի ձեզ։ Ես ավարտելով խոսքս ուզում եմ ասել։ Սիրելի հայ ժողովուրդ, սիրելի հայ ժողովուրդ, ազգը փրկության կարիք ունի։ Հիշեք, Նիկոլը խաղաղություն բերող չէ, Նիկոլը պատերազմ բերող է։ Նիկոլը հայության փրկություն բերող չէ, հայության կործանում բերող է։ Նիկոլը ձեր երեխաների մահն է եւ ոչ թե ձեր երեխաների ապագան։ Նիկոլը Եվ Նիկոլականները այդ ազգի թուրքական շարասյունն են, այդ ազգի ներքին ամենասարսափելի ճշտամին են, ով հանուն մի կոպեկ փողի, մի փոր հացի, իր ազգային ինքնասիրությունը, հպարտությունը ամեն ինչ մի կողմ է թողել։ Հանճարեղ Թումանյանն ասել է, ազգը կապրի յուրաքանչյուր պայմաններում, բայց ազգը չի կարող ապրել առանց սեփական ինքնասիրության և հպարտության։ Այսօր մնացել է վերջինը, ազգային հիշողությունը, ինքնասիրությունը եւ հպարտությունը, դա էլ են ուզում ազգից խլել այդ տականքները։ Գյուղացիները Արամոցյան զարտեցին եւ ինչ հայտնաբերեցին, որ Թուրքիա իրենց գլխավերևում է, իրենց արտերի մեջ է։ Կես արդեն Թուրքիա վերցրել են այս մյուս ասում են 2 հեկտարը վերցրել։ Չէ, 150 հեկտարը։ Չէ, ամեն մեկը գյուղացի զարտեց։ Չէ, մի գյուղացի ասեց իմ 150 հեկտարը չկա։ Իրա հողի մեջ նստած, ուրեմն Երևանցի եք, չգիտեմ ինչեցի եք, ինչ չեք, զարտնելու եք, ձեր մահճակալի գլխի վերևը, բայց այս ներքում բանը, ատրճանակը ձեր մեխած։ Չէ, ատրճանակը չեն ծախսի, յաթաղան ունի թուրքը, այո։ Ուրեմն, ժամը 4-ին, բոլոր ազնիվ հայեր։ Պեչի 100,000, 2,000 Անգամ եթե 5 մարդ լինի, անգամ եթե այսօրվա միտինգին լինի 5 մարդ, այդ 5 մարդը կփրկի այս հայրենիքը, 5 հայրենասեր մարդը կփրկի այդ հայրենիքը, այդ 5 մարդը ավելի կարևոր է, քան տանը նստած Նիկոլ Անիծող 100,000-ները։ Որև այդ 5 մարդը կդառնա այն հենարանը, որ ազգը փրկություն կունենա։ Հիշեք, Հայաստանն ունի մեկ փրկության ճանապարհ, ներքին դավաճանին,
թուրքական ապրանքին, Նիկոլին եւ իր ոհմակին, մանկուրտների ստրկահաճ այդ ոհմակին ոչնչացնի։ Այդ ոչնչացումից հետո ազգային հպարտության արևն է ծակելու այս երկրի մեջ։ Եվ մեկ ամիս հետո հայ ժողովուրդը թոթափելու այդ ստրկությունն ու այդ վախը, եւ փրկելու է իրեն, իր հայրենիքը, իր անունը, իր պատիվը եւ իր ապագան։ Եվ նորից ասեմ, վերցրել են պալատը 17-ը, ուրեմն 20 հոգին կարող է դա իրականացնել, 15 հոգին կարող է իրականացնել, նորից եմ կրկնում, իրա շանդ հետ, ճիշտ ասեցել եք նայելը, ասեց ինքն չարոն էի, մարդ կար, մարդ չկար, չէ, չարոն հետ սկսեց, բայց միապ դա ու տենց Եթե ժողովուրդը դուրս չեկար, կտոր-կտոր հայերինքդ ես տալու, անդամ-անդամ քո ոսկի երիտասարդներին ես տալու, եւ վերջում մնալուս ոչինչ, Նիկոլը եւ իր բանդան, իրենց պետք է շիրակն ու Երևանը, որպեսզի իրենք փող հավաքեն, լափեն, դա էլ չի մնալու, իհարկե չի մնալու, հետո իրենք կփախչեն։ Հետո կփախչեն իրենք, Նիկոլը, ես ասել եմ, 4 միլիարդ փող ունի արդեն, 4 միլիարդ։ Եթե այսպես շարունակվի, կվայել։ Ես կոչեմ անում բոլորիդ այսօր, Բաղրամյան պողոտան պետք է դառնա այն հենարանը, որով մենք պետք է փրկենք մեր երկիրը, տեղ գյուղի, Սիսիանի, Գուգարքի, բոլորը, պետք է Բաղրամյանի սկսվի ազատությունը, մահ բոլոր թուրքերին եւ թուրք դավաճաններին, փրկություն հայ ժողովրդին եւ հայոց սուրբ հայրենիքին։ Այսօր այնտեղ լսելու եք պարոն Բաղրատյանին, Վոլոդյա Հովանեսյանին, Խաչիկ Մարտ, տեսեք այս մարդիկ, որդեք օրույս, Խաչիկն է Մանուկյան, Նայրան է Մելիքյան, դուք իրավունք չունեք, եթե այս, գիտեք, ես միշտ մի երկու բան կա, միշտ ասում եմ, դա այս պատմության սեց մեր ակն, չոր սիմվոլ, չգիտեմ ինչ ասեմ, Մարալի դեմքը, դա պիտի ես ազգը չմորանա, հիշում եք Մարալին, երբ որ գերությունից բերեցին, հիմա ես շարունակում եմ ասում, եթե Նայրա Մելիքյանը, կներեք Սիրահայ, այն, որին Շուշիից գերի էին տարել եւ դատապարտել էին 20 տարի, սպանվել է բանտում, ընդ որում Եվ ես ձեզ ասեմ, Ադրբեջանը հայտարել է, որ իր բանտերում կան 30 հայ գերիներ։ Ես ուրիշ բանի մասին եմ ասում, ասում եմ, դա հիշեք, դա եւ հիմա, եթե Նայր Ամերիկյանի նման մարդը, որ իր մինուճալի լիակին կործրել է, եթե հետ կինը, ես չի գիտեմ, իրա մեջ ուժը, ես մապ շատ համնուր ասում, եթե իրա մեջ ուժը գտնում պայքարելու, ուժը գտնում լինել Գորիսում, ուժ է գտնում գնալ փորձել Արցախ գնալ, ուժ է գտնում լինել Սիսիանում, ուժ է գտնում պայքարի դուրս գալ, այդ չգիտեմ ինչ պիտի լինեք, որ դուք չհասկանաք այս կնոջ հետ ինչ ակատան, եւ դա ինչ վիճակում է, եւ եթե դուք սրի կայաբար նստեք, մտածեք, որ այս մարդը արդեն ամեն ինչ տվել է, բայց էլի ուժ է գտնում իր մեջ, ինքը կարողանում է, պիտի անի, ու դուք նստեք, մտածեք, դե գիտեք, ոչինչ, տեղ գյուղը դեռ տվեցին իմ դուրը չաթը, ոչինչ, ես այսօր չեմ գնալ, որտեղ ընդունեք Վարոդյան Հովանեսյանին, չեմ անանում, պարոն Բաղրատյանն էլ չի գիտեմ ես ինչ, բան, մյուսը չի գալիս, ես մյուսը չի գալիս, մեկա բան չի լինելու, եթե դուք այդպես պիտի որոշենք, Թուրքի Ադրբեջանը կա, բայց դա չի լինելու, շրջադարձը շատ արագ է լինելու, մեկ օրվա մեջ, մեկ ժամա, մեկ պահի մեջ, այո, շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ ասեմ, որից գրենեք, որի եթե շնորհակալություն պարոն Հովանեսյան։